Արև ձեզ, Տիկինգալյան, սենց մի հարց, դուք նշեցիք, որ այն ազգագրական, հա, երկեր են, չգիտեմ, պատմվածքներ են, պատմություններ են, այն ամեն ինչ, ինչ վերաբերում է պատմության և ազգագրականի, դուք մտցրել եք հիմնավորման մեջ. Հիմա հարց, ինչի համար դա նշված չի օրենքի մեջ անմիջապես, որովհետև ոչ թե հիմնավորումն է գործում, այլ տվյալ պարագայում օրենքը։ Այ գիտեք, ինձ մոտ մի քիչ տպավորությունն է ստեղծվում, կարող ես սխալվում եմ, ասա ձեզ կլսեմ, որ զուտ բուն օրենքի մեջ այդ դրույթները արտացոլված չեն։ Խնդրեմ պատասխանեք։ Շնորհակալություն հարցի համար, տեսեք, օրենքի շրջանակներում այո, արտացոլված չեն և կարծում եմ, որ չեն էլ կարող արտացոլվել, պարզաբանեմ, թե ինչու։ Որովհետև մենք նորմատիվ դաշտում չենք կարող ընդգծել այնպիսի մի կոնկրետ շրջանակ, որի մեջ ներառվող արարքները քրեորեն հետապնդելի չլինեն։ Բերեմ մի պարզ օրինակ։ Եթե մենք հիմնավորման մեջ նշել ենք, որ որպես կանոն մշակութային գործերում առկա բռնության հատկանիշներ պարունակող արտահայտությունները բռնության կոչ կամ քարոզ կամ արդարացում համարվել չեն կարող, մենք դա արել ենք հետևյալ նկատառումներից ելնելով, որ որպես կանոն արդեն իսկ առկա գիտական մշակութային և այլ ստեղծագործություններում նմանատիպ բովանդակությամբ որոշակի բարերի առկայությունը չի կարող համարվել բռնության արդարացում, բայց եթե մենք գրենք նորմատիվային տեքստում, մենք կարող ենք ունենալ այնպիսի մի իրավիճակ, որ ստեղծվեն այնպիսի ճակերտների մեջ մշակութային արժեքներ, որոնց նպատակը լինի հենց բռնության քարոզումը կամ բռնության արդարացումը։ Այսինքն, եթե մենք բերենք այն տեքստով, որը կա հիմնավորման մեջ, մի քիչ փոխենք, մտցնենք նորմատիվային դաշտ, այսինքն օրենքի տեքստ, մենք ունենալու ենք խնդիր, մենք ունենալու ենք ոչ արդարացի լուծում։ Դա է եղել պատճառը, որ օրենքի նախագծի տեքստում նմանատիպ լրացում կամ փոփոխություն չի արվել մեր կողմից։ Արձագանքման համար, արձագանքման անհրաժեշտություն չկա, Տիկինգալյան։